Իսպանաբնակ հոգեբան Մարինե Մամիկոնյանն արդեն 3 տարի է, ինչ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների համար անցկացնում է անվճար օնլայն դասընթացներ։ Այս գործում Մարինեն մեծ կարևորություն է տալիս հայապահպանությանը։ Երկու ծրագիր ենք ի սկզբանե մենք սկսել՝ հայկական օնլայն դպրոց, այսինքն Սփյուռքում բնակվող ու նաև Հայաստանում բնակվող յուրաքանչյուր երեխա կարող էր միանալ մեր ծրագրին օնլայն հարթակում, Zoom հարթակում, եւ մենք այնտեղ միասին սովորում ենք հայրեն լեզուն, հայկական խոսքը, մեր հայկական մշակույթը։ Այս դասընթացը ներին հաջորդում է ծնողների հետ աշխատանքը, գիտակցելով, որ օտար միջավայրում հայ պատանիները կարող են բախվել որոշ հոգեբանական խնդիրների, Մարինեն եւ ապագա հոգեբանական ծառայության աշխատակիցները գործարկել են դրական ծնողավարման ակումբը։ Այն շատ կարեւոր է հատկապես Սփյուռքում բնակվող մեր հայ ծնողների համար, ինչպես կարեւոր է ինչպես դասիրակել ճիշտ երեխային, ինչպես վերաբերվել երեխային, ինչպես դրսում կարողանալ հայկականի եւ դրսի այդ մշակութային տարբերությունը կարողանալ երեխային հասցնել, որ չլինի կոնֆլիկտային հարաբերություններ ծնողի եւ երեխայի մեջ։ Իրականացվող ծրագրերում ներգրավված են նաեւ կենտրոնի այլ աշխատակիցներ, որոնց աշխատանքի բուն նպատակը Սփյուռքում հոգեբանական գիտելիքների տարածումն է։ Տարբեր հոգեբաններ ապագա հոգեբանական ծառայության կենտրոնի մասնակցում են այդ իր ծրագրին, սեմինարներին, տրեյնինգներին, ամեն մեկը իր նախընտրած եւ մասնագիտացված թեման է կարդում, ու մասնավորապես կարող են լինել կոնֆլիկտներ ընտանիքում, ընտանիքի ճգնաժամային պահերը, անձի զարգացման հնարավորությունները, անձի մոտիվացիան։ Ծրագրի թեմաները կենտրոնի կողմից մշակվում են ըստ խմբի պահանջների։ Յուրաքանչյուր ծրագրի համար հատկացված է շաբաթական մեկ օնլայն հանդիպում, որին կարող են միանալ հայեր աշխարհի տարբեր անկյուններից։ Կամ դեպք ունեցանք, որ երեխաներ, ովքեր որ դասի ընթացքում, հա, մեր օնլայն դպրոցի ընթացքում ծանոթացան, նաև Հայաստանում նրանք հանդիպեցին միմյանց։ Մարինե Մամիկոնյանն առաջիկայում ցանկություն ունի ընդլայնելու իր աշխատանքը, Սփյուռքում բնակվող դեռահասների համար եւս առցանց հոգեբանական դասընթացներ կանցկացնի։